Մեջ անտառի պատմությունը։ Անտառում մեջ լուր տարածվեց, որ այռուցը գազանների հզորարքան ծերացել է, չունի ատամ։ Իբր գայլը մեջ անտառի տնտեսվարը դեմ է նրան, եւ աղվեսը խորհրդական ասել է, թե այռուց արքան պարավ էծ է կամ նման բան։ Նա ասել է, իբր միսը կայսերական, խորովածը կամ տապական, կերակուրն է իր պապական։ Գազանները երկչոտ սակայն ռիսկի դիմել փաստը ստուգել չկամեցան, ամենքի մոտ այն կարծիքն է, թե այդ լուր տարածողը լիր պարծիվն է, թե այդ խոսքը կրկնողը սրիկա է, ջավաճան է, սակայն ոզնին նապաստակը, փիղը հսկա և քարայցը գլխին կան, որ ասվածը կեղծիկ չէ, և մեծ անտառը չի ունենա շուտով արքա։ Թեև պարզ է, նրա տեղը պետք է բազմի կամ աղվեսը, գայլն այլունքում կամ էլ արջը։ Նապաստակը, փիղը հսկա և քարայճը խորհուրդ տալին որոշեցին և միաձայն հաստատեցին, որ անտառին այսուհետև չպետք է տիրի դաժանուբիղ այդունարբու վայրակցեղը գազանների, որ մեծը միշտ պետք է լինի խոնար, բարի, առաքինի։ Անտառում մեծ կռիվ սկսվեց և դիմադրել նապաստակին, փղին հսկա ու քարայճին չհաջողվեց անգամ գայլին։ Այծը հաղթեց և բոլորին հրամայեց սիրել միմյանց զիջել ներել։ Անցավ տարի ու տարիներ անցանելի, գուցեև դա երևի ագրարն ասի, բայց անտառում կյանքն ամեն օր նույն ձևով է դեռ ընթանում։ Այ օրերս ռեստորանում քարայճը մեկին է հանդիպում և տեսնելով նրա վարքը զայրանում է հանդիմանում։ Ընկեր դու գայլ ես երևում, անծանոթը ժպտում է ես, փաստաթուղթը մեկնում այծին և բացատրում, որ ինքն ունի այծի կոչում, թեև կյանքում կողոպտում է և հոշոտում։ Այծը տրտում դառնում է տուն ու մտածում, գայլը պաշտոն, պաշտոնը գայլ է որոնում։ 70 տարի Լենին Պատերազմ, սպանություն, մարդկանց մեջ քշտություն, կոմունիզմ, ռազմական տենչով ամենասպան, թեև զղջացել, կառուցել ենք, սակայն այս ամենի համար ալդրոշն էր հարմար։ Ստալին Երկիրը սպանդանոց ու անմեղներ չկան, սալսապը մեզ տիկնոջ, թշնամին ուրվական, և վրեժը մեր բոց հաղթեցինք մենք, սակայն այս ամենի համար ալդրոշն էր հարմար։ Խրուշչով Կեղծիկը գաղափար, խոզը մեզ ղեկավար, ստությունը քարոզ, հայոյանքը բուրվար, արհավիրք իսկական, վռնդեցինք, սակայն այս ամենի համար ալդրոշն էր հարմար։ Բրեժնև, խարթախ ունենգավոր, չար է մեզ թակավոր, բռնությունը կնունք, ջավաճանը քավոր, զարկեցինք և նրան, խորտակեցինք, սակայն այս ամենի համար ալդրոշն էր հարմար։ Գրոմիկո, անորենը տխմար, երկրից նոր ղեկավար, ահա նոր փորձություն, ահա նոր գաղափար, չդիմացավ երկար ամբարիշտը, սակայն այս ամենի հարմար, ալդրոշն էր հարմար։ Գորբաչով, ժամանակը հասավ, գիրկն արդարացավ, սուրբին իշխանություն, փառք պատիվ հավիտյան, հիմա մենք ենք իշխում, հասկացել ենք, սակայն այս ամենի համար ալդրոշն էր հարմար։ Վերակառուցում Հեղափոխության ոգով տոգորված, նախկին շտերից մեկ անգամ ընդմիշտ զզված, հիասթափված, գնում է ազգն իմ դեպի անհայտ աչքերը հառած, որ այնտեղ գտնի մեր դարի համար մի հարմար աստված ու ինքը դառնա մի նոր արարած։ Բայց ինչով էր վատ աշխարհը ստեղծող աշխարհի մեղքը մենակ շալակած ու մեղավորի դարձին սպասող հայրը երկնավոր, ինչ ասել գուցե միայն նրանով, որ պահանջում են ներվելուց առաջ ուղղել սխալը, այլևս երբեք չանելու համար, ու եթե ընկած պատրաստ է արդեն բազուկը հզոր, վեր բացացնելու փրկելու համար, միայն թե փնտրես արդարությունը, միայն թե մեղքի փոխարեն սիրես սերը կենարար։ Քաղաքենիներին Բոլոր վեճերը ազգից բախտի շուրջ ունեն եզակի նպատական շուրջ, որ ազգը ապրի ու բարգավաճի ու հուշով նայի իր ապագային։ Եվ այս իմաստով կան շատ խորհուրդներ ու շատ շատերն են խորհուրդ տվողներ։ Այսպես շատ ազգեր օգնական են մեզ, նաև ազգից մեջ շատ մտածողներ։ Սակայն մեր կյանքում ոչինչ չի փոխվել, ոչ քահանան է Աստծուն հավատում, ոչ սիրահարն է առանց օժիտի սրտի տիրում գութը գովերքում, չի ապաշխարել արվեստն անառակ ու դեռ չի դարձել գողը կոմերսանտ, չի եկել ժամը հասկացողության և չի էլ գալու,
քանի դեռ ազգիս ոտքի կանգնելու բոլոր հույսերը դրսից են գալու եւ կամ ազգիս մեջ եղած հույսերը դուրս են նայելու։ Սևակի ու Սևակի ազգի անմահ հիշատակին։ Ազգել կա ազգել, ազգա աշխարհն է շալակած տարել, ազգա բուսներն է նրա շալակին, ազգա ազգեր է տվել աշխարհին, ազգել կա նստել է ազգերի գլխին, ազգա սրբել է ազգերի հոգին, ազգա սպանել է սրբության հոգին, ազգել կա ազգել, ազգա որ դարից ճամփան է կերտել, ազգա որ ազգից ճամփան է կտրել, ազգա ազգերին տվել է հավատ, ազգա ուզում է ազգերն անարատ դարձնել անհավատ, ազգա գիտություն հանճար է սիրել, ազգել կա կացին դանակ է սրել, ազգել կա ազգել, ազգա որ պիտի ազգերի վրա խոյանա տիրի, ազգա ազգերին ազգ պիտի դարձնի, ազգա որ մահին ծառա է գերի, ազգա ազգերին կյանք պիտի բերի, ազգա որ կյանքը պիտի հարամի, ազգա որ մարդուն անմահ կդարձնի, ազգել կա ազգել։ Արթնցիր ազգին, չար ուժերը սև ընդեմ մեր հոգուն, արագ սկալմիր Մովսեսին ընդեմ, թող ցավից գոռամ ու թող չլռեմ, մինչև հայրենիս լույսի մեջ տեսնեմ։ Խավարը դարից դրոշն է եղել, ամենամաստ փորձը դավանանքը մեր, հուսահատներին գայլերն են կերել, հուսացողին էլ հույսն է միշտ տավել, սակայն մեր հույսը միշտ ծերն է եղել, որոշողին անգամ եղբայրն են կոչել, ազգիս հանճարով շատ երկրներ են ծաղկել շենացել, բայց ախ մոլորված մերից քարոզով, հաճախ մեր տունն ենք թողել հեռացել, մեր իրավունքը արդար դատը մեր խաբեությանը մի զոհ է դարձել, արծաթնիր ազգի ոսոխի տնդեմ, սիրո քարոզը ձիճի թշնամյաց, իզեն մինչ իմահ կամ մինչ հաղթանակ, ազգի պատիվը մեզ ցուրտ դավանանք եւ սուր են նեցուկ։ Նոր տարի, արևներին տիեզերքի, աստղերին բոր ու ենթական նրանց բոլոր երկիրներին, լուսիններին, անդունքներին ու նրանցում չար այլուն խում դատապատված ոգիներին, տիրակալից տիեզերքի ու աստծուց հոր ողորմած, նրա որդուց մեր մեղքերի տգիտության, հիմարության ու ստոր վարքի համար խաչված թագավորից թագավորած ու ամենայն հոգուց սրբոց ողջույն, ողջույն։ Աստվածային կերպարանքով ու հենց Աստծո նմանությամբ ստեղծված մարդուն ստեղծագործող, մայր դեպի կյանքը փախչող ու Քրիստոսի կյանքի աղբյուր հավերժական խոսքից կառչող, դատարկության ահից դաժան ակամայից ապաշխարող ու անառակ որդու նման, սիրո կարոտ հորտուն դարձող, սակայն թաքուն դեռ կասկածող ադամորդուն, ողջույն, ողջույն, եւ ավետիս այս նոր տարում խաղաղություն ամենեցում։ Անառակ որդու երգը։ Շատերն են երեծ կամ եպիսկոպոս շատ մարգարեներ ու վարդապետներ, սակայն շատ քիչ են անառակները, որ թողաշտում տեղ բարեկամ ընկեր, նեղտերն են փնտրում Աստծո բարիքներ, վատնում են այո ունեցվածքն իրենց գիտություն ու սեր ու անգին գանձեր առաքինության, միայն թե կատարվի Սուրբ Գիրը գրքի մարգարեության ու ժորն այս անմեղ շնորհիվ հարության, ինձ պիտի տանի աներց ու անվերջ մի երանության, քանզի չեմ ուզում ոչինչ հասկանալ, ոչ հպարտանալ, ոչ ընդպաստանալ, ուզում եմ միայն սիրել հավատալ ու սերս իբրև մի պաստառ վերցին, տախտակ հավատքիս պիտի ափանի ու հորս տուգը պիտի հասցնի, ուրեմն ինձ նույնպես տվեք երանի, անառակ եմ ես, բայց Աստծո որդի։ Եղբայրներ, եղբայր էինք մենք հոգով միաբան, մեկ Աստծուց ծնված ունենք մենք միտք ու նաև մեկ կամք, որ մեր ջանքերը նվիրված լինեն լույսի քարոզի ջատագովության, Աստծո խոսքի վսեմ գիտության, փառաբանության ու նաև խեղճի տնանքի դատը կաշառակելի ձեռքից փրկելու դարավոր հույսի նեցուկ մշտական։ Միևնույն զայրույթով վրեժով լեցուն մեր խոսքն ու գործը ունենք խարասան, մանավանդ ընդդեմ մեր դրոշի տակ թաքնվել ցանկացող կեղծավորության ու նոր աշխարհի երազով տոկուն հնի կապանքը փշրել ցանկացող պորտկումը ըմբոստից ասացի մեզ պիտի տաներ դեպի վայելքը անվախճան փառքի։
Սակայն թերի էր գիտելիքը մեծ և ող կարծատև սուրբ նվիրումը դարավոր ուխտի, որ մի շղթա էր հիշատակների, տառապանքներով ու այրանք լեցում ու նաև փառքով նահատակների և ակնհայտ էր նեկ չանգությունը դավաճանների, բայց ես տեսնելով վաղճանին հասած դառը զղջումը մի դավաճանի, նոր լույսի հասա, նոր գիտակցության, մի անգամ ևս ապաշխարեցի և հավատացի, որ չարն ի վերուս դատապարտված է և ունայնություն է որոնումները հանցագործների, Աստծո կամքին հնազանդելու ամեն հանցագործ ճակատին գրած նույն գիրը ունի, նա ծարավն ունի մահվան կորստի, ուստի խոսքն իմ այս որպես մի օրտոր թող կործանումից երիտասարդին փրկի, ազատի չներվող մեղքից, որ դեպի մահ է, սա վճիռն է մեծ, անխուսափելի այն արդարության, որով ապրում ենք, շարժվում ենք և կանք։ Ճշմարտության գինը Ճշմարտությունը լինես դրախտում, դժոխքում անգութ, թե մարդկանց ստեղծած մեղավոր ու պիղծ տձև աշխարհում թանկ է արտատից ու նաև գահից, ու թե հասու ես դու ճշմարտության, թե հասկանում ես, թեկուզ և թերի, չես լինի երբեք տգետին գերի և հանգուցյալի շիրիմը վկա, այս գերեզմանում ինչ-որ գաղտնիք կա, որ արժանի է ամերձ մեծարման։ Ոչ Երանի ճշմարտությունն անարգողին, ի սկզբանե կատարել է Ադամորդին ձերբազատված ծնողների հանցանքներից, բայց թե մանուկ թե պատանի փնտրում է նա օտար իրեն և աշխարհին չարն ու բարին, և ստանալով գիտելիքներ մտածածին դեռ պատանի կործանում է նա իր հոգին, այնուհետև կյանք մտնելով ուսման մեջ կամ աշխատանքում սև բծեր են միշտ երևում նրա վարքում, իսկ երբեմն էլ բծերը այդ խորանում են ու թանձրանում, և մարդն անմեղ ու կատարյալ հանցագործ է հանկարծ դառնում, իսկ կյանքն ազատ հանցագործին կործանման է առաջնորդում, բայց մենք գիտենք, որ աշխարհը ստեղծեց Աստված և բարի էր գործը նրա, հաճելի էր ու կատարյալ, այդ թե ինչու ճշմարտություն որոնողին պետք չի գալիս չարն ու բարին, բայց հազար վայ ոչ Երանի ճշմարտությունն անարգողին։